Բարև ձեզ, այսօր մենք կգործենք լիլիա ծաղիկ իր ծաղկամանի մեջ։ Աշխատանքը սկսելուց առաջ մենք պետք է մեր ծաղկամանը պատրաստենք, հողը գործենք ամրացնենք, որպեսզի հետո ծաղիկները ամրացնենք ծաղկամանի մեջ։ Ուրեմն սկզբի համար մեզ անհրաժեշտ է, որ մեր ծաղկամանի մեջ լինի պենոպլաստ, մեզ այս տիպի հաստ, այսպիսի հաստ պենոպլաստ է պետք։ Պենոպլաստը տեղադրում ենք ծաղկամանը թարս երեսի վրա, տեղադրում ենք վրան, գրիչով այսպես գծում ենք շուրջը, գծում ենք, այսպես գծվեց իր տեսքը, երևում է, մկրատով այսպես թեքությամբ կտրում ենք, որովհետև մեր ծաղկամանի տակի մասը նեղ է, որ ուղիղ կտրենք չի մտնի ներս։ Մենք թեք կտրում ենք, ես արդեն կտրած ունեմ, ահա այսպիսի տեսք է ստանում։ Կտրելուց հետո մենք դնում ենք ծաղկամանի մեջ և այսքան խորությամբ տեղադրում ենք։ Տեղադրելուց հետո պատրաստ է հիմա։ Ես ձեզ կուղարկեմ սխեման հողը շագանակագույնով ինչպես են գործելու և կգործեմ և ձեզ կուղարկեմ սխեման, ով կարողանում է սխեմայով գործել կգործի, ով ոչ ես կսովորեցնեմ գործելը։ Հողը կգործենք, հետո նոր ծաղիկները կգործեմ կտեղադրենք, անցնենք առաջ։ Հողը գործում ենք թելիկով սյուներ ենք գործելու, որպեսզի ավելի արագ առաջ գնա, այդքան կարևոր չի անթեր սյուներ լինի կամ ինչ-որ մի բան, մենք հիմա կգործենք թելիկով սյուներով։ Առաջի շարքի համար սահուն շղթայի մեջ, մենք սահուն շղթան, ով չգիտի սովորեցնեմ, մատի վրա այսպես փաթաթում ենք ծայրը դիմացի հատվածում, պահում ենք այսպես, հելունը տակից մտցնում ենք, թելը այսպես վերցնում եմ դուրս եմ հանում, թելիկովսյան համար բարձրանում եմ 3 շղթա, 1, 2, 3 շղթա բարձրանալուց հետո այս պտտեցրած թելը այնպես եմ դուրս հանում, որ այս երկրորդ կարճ թելը չքանդվի և չպտտվի մյուս կողմի վրա, որովհետև ես գործելու եմ այս երկու թելի վրա։ Տեսնում եք, ես հետ բաց թողնեմ հիմա, այս հատվածում հիմա խառնաշփոթ է տեղի ունենալու, դրա համար ամուր պահել եմ, որովհետև այսպես պետք է մտնեմ։ Հիմա թել եմ վերցնում, թելիկով սյուն եմ գործելու, այսպես մտնում եմ, դուրս եմ հանում ու գործում եմ, երկու հատը գործում եմ, հետո մյուս երկու հատն եմ գործում, սա թելիկով սյունն է։ Այս թելը այս կողմի վրա պահելու իմաստը և աշխատանքի մեջ մեր հետ տեղափոխելու իմաստը նրանում է, որ մենք պետք է այսպես քաշենք, որ մեր կենտրոնը փակվի։ Դրա համար մեր հետ պետք է տանենք ու գործում ենք 12 հատ թելիկով սյուն։ 3 4 5 6 7 8 9 10 11 վերջում մի հատ էլ կհաշվենք 12 1 4 5 6 7 Հիմա այս կենտրոնը այնքան եմ ձգում, որ իմ կենտրոնը փակվի, ինչքան տեղ ունի փակվում է։ Հիմա երկու ծայրերը, ահա, միացնելու եմ իրար։ Հաշվում եմ, այստեղ մենք 3 շղթա էինք սկզբից բարձրացել, երրորդ հատի մեջ մտնում եմ, թել եմ վերցնում, մի անգամից երկուսի միջից դուրս եմ հանում և այսպես ամրանում է իմ աշխատանքը։
Հիմա գործում եմ երկրորդ շարքը։ Երկրորդ շարքում բոլոր անցքերի մեջ մենք ունենք 12 հյուս վերևում, որ հաշվենք։ 12 կետի մեջ էլ պետք է գործենք ավելացում։ Նույն անցքի մեջ 2 հատ, որովհետև մեր հաջորդ շարքում պետք է ունենանք, եթե նախորդում 12 հատ է, հաջորդում պետք է ունենանք 24 հատ։ Բարձրանում եմ 3 շղթա։ Մենք բոլոր շարքերում ամենասկզբից բարձրանալու ենք 3 շղթան, հիշեք։ Նույն այս կետի մեջ, որտեղ ես միացման սյուն եմ տվել, նույն կետով, նորից նույն կետով մտնելու եմ, որ նույն անցքի մեջ իմ երկրորդը գործեմ։ Ես նույն անցքի մեջ գործեցի երկրորդ հատը։ Հիմա բոլոր հյուսը պետք է 2 ճուղնել վերցնենք։ Մուգ գույնի թելը մի քիչ դժվար է երևում վիդեոյի մեջ, կանզեն աչքով է դժվար երևում նույնիսկ, բաց գույնի թելերի հետ ավելի հեշտ է աշխատել, քան մուգ թելերի հետ։ Շատ ուշադիր գործում եք, որ նույն անցքի մեջ գործեք 2 հատ, որպեսզի սխալ չլինի, ընթացքում կարող եք ստուգել 2 հատ եք գործել, թե ոչ, պարզ երևում է նույն կետի մեջ 2 հատ է, թե ոչ։ Այսպես մինչև վերջ գործում ենք ամեն անցքի մեջ 2 հատ։ Դուք էլ այսպես գործեք, մինչև վերջ գործում եք և միանում եք ինձ։ Շարքը ավարտելուց հետո մենք կրկին պետք է միացնենք, հաշվում ենք այն մեր 3 շղթաների, 1, 2, 3, երրորդի մեջ մտնում եմ հելունով, թել եմ վերցնում ու երկուսի միջից դուրս եմ հանում, ահա այսպես։ Մենք 2 շարք արդեն ունենք, երրորդ շարքում գործելու ենք, կրկին չենք մոռանում, բարձրանում ենք 3 շղթա, մենք ուրեմն այսպես ենք գործել, առաջի շարքում գործեցինք 12 թելիկով սյուն, երկրորդ շարքում բոլոր անցքերի մեջ գործել ենք ավելացումներ, երրորդ շարքում դուք սխեմայով տեսնելուց արդեն կհասկանաք, որ մենք հիմա աճման կարգով պետք է գնանք այսպես, մի հատ, 2 հատ, մի հատ, 2 հատ, այսպես հերթով միջև վերջ գնալու ենք, գործելու ենք 1 թելիկով սյուն, կողքի շղթայի մեջ, գործելու ենք նույն անցքի մեջ 2 հատ, 1, 2, այսպես միջև վերջ գործելու ենք, 1, հետո 2 հատ, մի հատ, հետո 2 հատ։ Այս շարքի վերջում մենք պետք է ունենանք 36 հատ։ Ահա, մի հատ, 2 հատ, մի հատ, այսպես որ պահեմ երևում եմ։ Այսպես միջև վերջ գործում ենք, մի հատ, 2 հատ, ուշադիր եք նայում, որ սխալներ չլինի գործելու ժամանակ։ Միջև վերջ գործում եք այսպես, հաշվում եք, որ լինի 36 հատ և միանում եք ինձ։ Ես ավարտեցի արդեն մեր երրորդ շարքը, 36 հատի մոտ ունեմ արդեն, նորից երրորդ շղթայի մեջ միացնող սյուն եմ տալիս և անցնում եմ 4-րդ շարքին։ Ահա այսպես կենտրոնում է լինելու իմ աշխատանքը, բայց ես շատ շարքեր ունեմ դեռ գործելու, որ ինքը փակի։ Անցնում եմ 4-րդ շարքին, նորից բարձրանում եմ 3 շղթա, հիմա գործելու եմ 2 հատ տարբեր անցքերի մեջ, կողքի, երրորդը գործելու եմ ավելացում, նախորդ շարքում քանի որ գործել ենք մի հատ ավելացում, հիմա գործելու եմ 2 հատ, հետո ավելացում, հիմա երրորդ անցքի մեջ գործում եմ ավելացում եմ, նորից գործելու եմ, ես գործել եմ 2 հատ ավելացում, նորից 2 հատ տարբեր անցքերի մեջ, հաջորդի մեջ ավելացում, այսպես ամբողջ շարքը գործում ենք, 2 հատ ավելացում, 2 հատ ավելացում, շարքի վերջում հաշվում ենք, պետք է քանակը լինի 48 հատ, 48 հատ հաշվում եք, որ ճիշտ լինի և վերադառնում եք, այսպես միջև վերջ գործում ենք, նորից միացնող սյուն ենք տալու, գործեք և վերադարձեք։ Շարքը ավարտեցի, հիմա պետք է ես միացնեմ, միացնում եմ, սա մեր 4-րդ շարքն է։ Շարքը գործում ենք, նորից 3 շղթա բարձրանալով, 3 շղթան բարձրանում ենք, հիմա գործելու ենք 3 թելիկով սյուն, ավելացում,
Նախորդ շարքում 2 թելիկովսյուն են գործի ավելացում, հիմա գործելու ենք 3 թելիկովսյուն ավելացում, 1, 2, 3 հիմա, 3 հատ գործեցի, հիմա գործում եմ ավելացում, 3 հատ գործեցի և ավելացում, այսպես մինչև վերջ գործելու եմ 3 հատ տարբեր անցքերի մեջ, 3, հաջորդը գործում եմ ավելացում, ամբողջ շարքը այսպես գործում եմ 3 հատ ավելացում, մինչև գալիս եմ այստեղ և միացնում, գործեք և միացեք ինձ, ավարտեցի 5-րդ շարքը, հիմա միացնող սյուն եմ տալիս և անցնում 6-րդ շարքին, 6-րդ շարքը նորից սկզբից բարձրանում եմ 3 շղթա, այս անգամ գործելու եմ 4 հատ տարբեր անցքերի մեջ թելիկովսյուն ավելացում, նախորդը 3 էր ավելացում, հիմա պետք է գործենք 4 ավելացում, 2, 3, 4, 4 հատ տարբեր անցքերի մեջ, հաջորդը ավելացում, նույն անցքի մեջ 2 հատ, այսպես մինչև վերջ գործում ենք 4 հատ թելիկովսյուն, 1, 2, 3, 4, հաջորդը ավելացում, այսպես մինչև վերջ գործում եք և միանում եք ինձ, ավարտեցի 6-րդ շարքը, 6-րդ շարքում ունեմ 72 հատ, նորից միացնող սյուն եմ տալիս, 5-րդ շարքում մեր մոտ 60 հատ էր, 6-րդ շարքում 72 հատ, դա ձեր մոտ ֆիքսում եք և չափում ենք, դեռ 1 շարքի տեղ ունեմ, 1 շարք էլ կգործեմ, արդեն ծաղկամանի շրջագիծը կլծվի, դուք նորից դուք էլ ձեր ծաղկամանն եք չափում, եթե ձեր ծաղկաման ավելի մեծ է, դուք մյուս շարքը 2-3 շարք կանեք, ըստ ձեր ծաղկամանի չափով եք գործելու, հիմա գործում ենք 7-րդ շարքը, նորից բարձրանում ենք 3 շղթա, 7-րդ շարքում գործելու ենք այս անգամ 6-րդ շարքում գործել ենք 4 ավելացում, 7-րդ շարքում գործելու ենք 5 հատ ավելացում, այս տեմպը պահում ենք այնքան, մինչև մեր ծաղկամանի շրջագիծը գործելը ավարտենք, հիմա գործում ենք 1, 2, 3, 4, 5 հատ գործում ենք տարբեր անցքերի մեջ, մյուս գործում ենք ավելացում, նույն անցքի մեջ 2 հատ, այսպես մինչև վերջ գործում եք և միանում եք ինձ, ավարտեցի 7-րդ շարքը, միացնող սյուն եմ տալիս և փորձում եմ ծաղկամանի վրա, ինձ մոտ նորմալ է այս չափսը, փակել է ամբողջ տարածքը, հիմա մենք պետք է թելը կտրենք, փակում եմ, պարզապես մի տեղ այսպես ներս եմ գցում, որպեսզի ինքը իջնի ներքև անկյուն, այս թելերը մեզ չի խանգարում, կարող է մնալ, հիմա մենք սիլիկոնը պետք է տաքացնենք և սիլիկոնը վանրացնենք, սիլիկոնը տաքացավ, հիմա մենք պենոպլաստ է, որտեղ մի փոքրիկ փշուրներ է պոկված, այդ հատվածները շատ զգուշությամբ այսպես ամրացնում ենք, որ լցնում ենք այդ մասերը, որպեսզի կպնի ծաղկամանին, որ հետո ծաղկամանի մեջից պենոպլաստը դուրս չգա, շատ զգուշությամբ լցնում ենք, որ ծաղկամանը շատ կլետ չլինի, Կսելուց հետո դնում ենք մեր շագանակագույն աշխատանքը, այսպես, կենտրոնը, ես ետ եմ ծալում, կենտրոնը ֆիքսում եմ, հիմա այս հատվածները, այսպես, շատ զգուշությամբ նորից սոսինձ եմ անում, ամրացնում եմ հողը, այսպես,
դուք էլ նայեք ինչպես եկան, որ նույնը կրկնեք, որ հողը կպնի, ծաղկամանի պենոպլաստին, շատ սոսինչ չեմ անում, որովհետև սոսինձը հետո մեր ծաղիկներին մտցնելուց խանգարում է, մի փոքրիկ ուղղակի եզրին եմ անում, որ ինքը ամրանա, մի փոքրիկ կենտրոնում, որովհետև հետո ծաղիկները տեղադրելուց մենք պրովոկաները չի մտնում, սոսինձը խանգարում է, դրա համար շատ սոսինչ չենք տարածում ծաղկամանի մեջ։ Աշխատում եք այնպես սոսինձը քսել, որ հողի մակերեսի վերևի հատվածում սոսինձի հետքեր չերևան, որ մեր աշխատանքը մաքուր ու գեղեցիկ լինի։ Ոչ մի տեղ մեր մոտ սոսինչ չկա քսված, մաքուր աշխատանք ստացվեց, այսքանը վերջացրեցինք, հաջորդը կշարունակենք արդեն մեր ծաղիկներն ու տերևները, որպեսզի մեր կոմպոզիցիան ավարտենք։ Մենք կսկսենք գործել ծաղիկի թերթիկները, ծաղիկի թերթիկների համար ես սխեման նախապես դրեցի, դուք կարող եք ֆիքսել ձեզ մոտ պահել, իսկ եթե սխեմայով դժվարանում եք, ես նաև գործելով կսովորեցնեմ, ուրեմն այստեղ սխեմայի մեջ բացատրեմ, մենք շղթաներ ենք հավաքում, այստեղ քանակը նշել եմ, ես 20 շղթա ենք բարձրանալու, շղթաները այսպես պահելով, մենք երկրորդ շղթայի մեջից այսպես հերթականությամբ գործելով գալու ենք, վերջի հատի մեջ ունենք 3 անթել սյուն, որ պտույտ տեղի ունենա և շղթայի հակառակ կողմում գնում ենք այս աշխատանքը և միացնող սյուն ենք տալիս։ Կանաչ գույնով մենք տեղադրելու ենք պրովոդ, որպեսզի տերևը ձիգ լինի, ընթացքում դուք կտեսնեք ինչ տեղի կունենա և շուրջը գործում ենք անթել սյուներ։ Անթել սյուներով գործելով բոլոր անցքերի մեջ գալիս ենք հասնում ծայրին, ուրեմն նույն անցքի մեջ գործում ենք անթել սյուն, 2 շղթա, անթել սյուն և պտտվում ենք մյուս կողմով գնում ենք, այս սրա նպատակը նրանում է, որ ծայրը սուր ստացվի թերթիկի, գալիս ենք այստեղ միացնող սյուն ենք տալիս և թերթիկը ավարտում ենք, հիմա կգործենք, մենք ունենք 2 չափսլի, որպեսզի մեր լիլիան ունենա մեծ տերևներ և փոքր տերևներ, այս նույն սխեմաներով մենք գործելու ենք նաև ծաղիկի տերևները կանաչ գույնով, մենք ծաղիկը ընտրում ենք, մեր ցանկացած երանգ ենք ընտրում, կարմիր, դեղին, ինչ գույն դուք ցանկանում եք ընտրեք, ես այս անգամ ընտրեցի մանուշակագույն, ծաղիկը գործելուց հետո նույն չափ, այս 2 չափերից կարող ենք տերևներ գործել, որ մեր կոմպոզիցիայի մեջ տեղադրենք տերևները, այնպես որ սկսում ենք գործել, հավաքում ենք 20 շղթա, կներեք, 20 շղթա ենք բարձրանում, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 20 շղթա բարձրացա, հիմա հելունից երկրորդ հատի մեջ, սա առաջինն է, երկրորդը սա է, մտնում եմ երկրորդ թերթիկի մեջ, թել եմ վերցնում հանում, գործում եմ անթել սյուն, այսպես իրար կողք կողքի այստեղ գործեցի, հիմա 2, 3, 4, հյուսը այնպես ենք, շղթաներ այնպես ենք պահում, որ հյուսը մեզ նայի, 4 հատ անթել սյուն ենք կողք կողքի գործել եմ, 2, այսպես պահում ենք աշխատանքը, որ տեսնենք որտեղ ենք մտնելու, եթե հաշիվը խառնում եք, կարող եք այս դիրքով, որ պահում ենք, երևում է 1,
2 3 3 անթել սյուն, հիմա 4-րդն եմ գործելու, 4 անթել սյուն գործեցի, հիմա գործում եմ թելիկով կիսասյուն, թել եմ վերցնում, մտնում եմ կողքի անցքի մեջ, դուրս եմ հանում, թելիկով կիսասյունը նշանակում է բոլոր թելերը 3-ը միասին դուրս եմ հանում, կիսասյուն է համարվում, նշանով եթե չեք հիշում, ապա ցույց տամ ձեզ, այս նշանն է, ապա այս նշանն է, 2 հատ թելիկով կիսասյուն եմ գործում, 1, սա երկրորդը, հիմա իրար հետևից տարբեր անցքերի մեջ գործում եմ 6 հատ թելիկով սյուն, 1 թելիկով սյուն, 1 թել եմ վերցնում, մտնում եմ, դուրս եմ հանում, 2 հատը հանում եմ, հետո մյուս երկուսը, այսպես աստիճանաբար ցածրից մեզ մոտ սկսում է բարձրանալ, հիմա հաշվում ենք, որ 6 հատ ստացվի, 1, 2, 3, 4, 5, սա 6-րդը, 6 հատ գործելուց հետո 3 հատ թելիկով կիսասյուն, 3-ը միասին դուրս եմ հանում, սա 1, հիմա կողքի անցքի մեջ, սա 2, սա 3, 3 հատ գործելուց հետո գործում եմ 4 հատ անթել սյուն, 1, 2, 3, եթե սխալ գործեք, վերջում հատերը կամ ավելանում են, կամ պակասում, պետք է այս դիրքով գաք հասնեք, որ էլ հատ չունենան գործելու, 4, հիմա մենք պետք է պտտվենք, ես ձեզ ցույց տվեցի, որ այստեղ վերջի հատի մեջ մենք գործում ենք 3 հատ, հիմա ես 4 հատ որ գործեցի, նույն կետի մեջ դեռ 2 հատ էլ պետք է գործեմ, այս կետի մեջ մի հատ գործել եմ, հիմա 2 հատ էլ կգործեմ, որ դառնա 3 հատ, 2, սա է 3, ինքը ավտոմատ աշխատանք սպտվում է մյուս կողմի վրա, հիմա այս թռիչքները դուք պարզ տեսնում եք, այս կետերը պարզ երևում է, պետք է աշխատեք ճիշտ գործեք, որպեսզի չպակասի մեր հաշվարկը, որովհետև մենք այստեղ ինչ ունենք, պետք է համապատասխանի թվերի հետ, եւ այս ավելորդ թելը հիշում ենք, որ մենք պահում ենք աշխատանքի վրա, որպեսզի մեր հակառակ երեսը մաքուր լինի, ավելորդ թել չլինի եւ աշխատանքը չքանդվի, հիմա հաջորդ շարքում նայեք որտեղ եմ գալիս, ուրեմն այս սա որ գործեցի, մեր պտտվելուց այս սա է մեր առաջի հատը, շատ զգուշությամբ մտնում եմ, թելս պահում եմ վրան եւ գործում եմ, այս կողմից մենք պետք է, եթե 3 հատ գործել ենք, ուրեմն դեռ 3 հատ էլ ունենք գործելու, գործում եմ 3 հատ անթերսուն տարբեր անցքերի մեջ, 1, այնպես պահեմ, որ ձեզ լավ երևա, հաջորդը մտնում եմ այստեղ, թելը պահում եմ վրան, 2, հիմա երրորդն եմ գործում, այստեղ եմ մտնում, թելը պահում եմ վրան, սա վերջացրեցի, տեսեք ինչ տեսք ունի, հակառակ կողմն էլ մաքուր է, ոչ մի ավելորդ թել չունեմ, հիմա գործում ենք 3 հատ թելիկով կիսասյուն, տեսեք, ուշադիր եք լինում, որ ճիշտ տեղ մտնեք, բաց թողում չունենաք, 1, 2, 3, մեր ավելորդ թելը այստեղ երևում է, հիմա ես կկտրեմ սա, 3 թելիկով կիսասյունը գործեցինք, հիմա գործում ենք 6 հատ 1 թելիկով սյուն, 1, 2, 3,
6 6 հատ գործեցի, նայեք այս տեսքում ունի աներաշխատանքը, հիմա գործում ենք 2 հատ, 1 թելիկով կիսասյուն ենք գործում թելիկով, 1 2 հատ կիսասյուն գործեցինք թելիկով, հիմա գործում ենք 4 հատ անթել սյուն, հետո միացնող սյուն ենք տալու։ Եթե գործում եք և տեսնում եք, որ ձեր հատերը չի բավարարում, ուրեմն սխալ եք գործել։ Այսպես որ ուշադիր հաշվեմ ինձ մոտ, նայեք 1, 2, 3, 4 ու այստեղ պետք է միացնող սյուն տամ, ինձ մոտ հերիքում է, հիմա ես ճիշտ եմ եկել 1 Սա 4-րդը և այստեղ միացնող սյուն եմ տալու։ Ես ավարտեցի թերթիկս։ Հիմա տեղադրելու եմ պրովուդ։ Այս չափի պրովուդները դիզայնի խանութներում վաճառում են։ Կարող եք ձեռք բերել, բոլոր չափսերը կա, որքան բարակ է լինում, մեր աշխատանքը չի ենթարկում։ Դուք ինքներդ արդեն շարժելիս պետք է զգաք ինչ չափսի պրովուդ դնեք, որ ձեր աշխատանքը լավ ձիգ մնա։ Որքան բարակ է պրովուդը, այդքան փոքրիկ դետալներ պետք է գործեք այդ չափի պրովուդով։ Ուրեմն պրովուդը դնում եմ այսպես աշխատանքիս վրա, մեկ հատ շղթա եմ գործում, որ ինքը մնա այսպես վրա, ուրեմն մտնում եմ 2 հյուսի մեջ, պրովուդը պետք է մնա աշխատանքիս վրա, ահա, նայեք ինչ տեսք ունի, թելս դուրս եմ հանում և այս կողմից որ վերցնում եմ, գործելու ընթացքում պարտադիր նայում եք, որ ետևի մասից պրովուդը չերևա գործելուց հետո, ձեր աշխատանքը առաջ հենց գնում է, ուշադիր նայում եք։ Տեսեք, պրովուդը մնում է մեջտեղում իմ աշխատանքի, ետևում էլ չի երևում, այստեղից սկսել է պրովուդը, ես արդեն այսքան տեղ գործել եմ և չի երևում։ Ես այսպես պտտվելու եմ, կամ այս կետում ավարտեմ ու պրովուդը իմ ճյուղն է լինելու։ Այսպես վրան պահում ենք, բաց չենք թողնում, մտա, պրովուդը մնում է աշխատանքիս ու հյուսի վերևում, ետևի մասով նայում եմ, ոչ միտեղ իմ մոտ բաց թողում չկա, ես ընթացքում մի փոքրիկ բաց թողումով կգործեմ, որ դուք տեսնեք բաց թողումը ինչ տեսք ունի, ահա, այնպես եմ անում, որ պրովուդ չբռնեմ, որ դուք տեսնեք, չբռնած և բռնած դիրքերը ինչպիսին են լինում, հիմա կբռնեմ, որ հետո զգաք տարբերությունը և ետ կքանդեմ, ահա, որ բաց եք թողնում պրովուդը չեք բռնում հետը, ահա այսպիսի տեսք է ունենում, ես հիմա ետ կքանդեմ, այսպես գործում եք մինչև գագաթը և միանում եք ինձ։ Ահա, հասակ գագաթին, որտեղ արդեն պետք է թեքվեմ, դուք արդեն տեսնելով պետք է հասկանաք ձեր գագաթը որտեղ է, որպեսզի որ այստեղ չգործեք ծայրի աշխատանքը մեր, այլ պետք է լինի հենց աշխատանքի կենտրոնը, այսպես տեսնում ենք, որ սա է։ Աշխատեք, որ կենտրոնը գտնեք։ Մենք պրովուդը ծռում ենք այս կողմի վրա և գագաթին գործում ենք, նույն անցքի մեջ գործում ենք, անթել սյուն, 2 շղթա եմ բարձրանում, նորից նույն կետի մեջ գործում անթել սյուն։ Ինքը այսպիսի սուր տեսք է ունենում ծայրին։ Հիմա պտտվում եմ, նույն գործողությունը անելու ենք այս կողմից, մինչև վերջ գործելու ենք անթել սյուներ։
Եվ գեղեցիկ է լինում տերևը, երբ շուրջը այսպես անթելսյուներ են գործում, իսկ պրովուդ տեղադրելուց հետո էլ ինքը ձիգ գեղեցիկ թերթիկներ են ստացվում։ Հիմա ավարտենք եւ կտեսնենք տարբերությունը։ Ինքը որ ծռում ենք, մնում է այսպես ծռված։ Կուզենք այսպես կծռենք, ինքը կմնա։ Պրովուդ տեղադրելու իմաստը սրանն է, որ մենք գեղեցիկ ձիգ աշխատանք ունենամ։ Իսկ եթե պրովուդը բարակ է լինում, այդքան ձիգ չի մնում թերթիկային, վերադառնում է նույն դիրքին։ Միջև վերջ գործում եք եւ միանում եք ինձ։ Հասա միջև վերջ։ Հիմա այս առաջի թերթիկի մեջ միացնող սյուն եմ տալիս, այսպես, որ աշխատանքս միանան իրար, թելը կտրում եմ, փակում եմ, այսպես, թերթիկը ուղղում եմ, այնպես, որ իմ պրովուդը իր դիրքը ընդունի, ոչ ձգված չլինի, և բոլոր թերթիկները գործելուց պետք է կտրենք երկու ծայրերը իրար հավասար եւ ծաղիկը ինչ երկարություն ուզում ենք ունենանք, այդ չափը բռնում ենք, որ բոլոր թերթիկները նույն չափով կտրենք պրովուդը։ Վերջացրեցի, հիմա որպեսզի մեր պրովուդը նորից կուտակում չունենա, այսպես պահում եմ, որ չձգվի պրովուդս, մի քիչ պտտեցնում եմ, այս թելը մտցնում եմ այս կողմ, նորից եմ պտտեցնում, հետ եմ բերում թելը, ինքը քարկապ է ստացվում եւ աշխատանքը չի քանդվի։ Վերջ, այս չափի թերթիկը վերջացրեցի, մեկ հատ։ Եթե ուզում եք ձեր ծաղիկը շատ առատ թերթիկներ ունենա, գործում եք 7 հատ, 8 հատ, այս դեպքում ինձ մոտ 9 հատ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 9։ Ես 9 հատ գործել եմ, ահա, պրովուլկաններ այսպես երկար համաչափ կտրտել եմ, որ իմ ծաղիկը այսքան երկար ճյուղ ունենա, ու բոլոր դետալները պետք է հավասար ստացվեն։ Գործելուց այսպես որ շարեք իրար վրա, դուք ինքներդ կզգաք, որ բոլորը հավասար են, այսպես հստակ, գեղեցիկ։ Ուրեմն առաջի սխեմայով ես գործել եմ 9 հատ ծաղիկիս երանգով այս չափսը եւ կանաչ գույնով գործել եմ 5 հատ այդ չափի տերևներ, ահա 5 հատը գործել եմ, վերջացրել եմ, ուրեմն տերևների պոչը փաթաթել եմ, ահա այսպիսի սկոչ, ինքը կլեյուշի մաս չունի, բայց որ փաթաթում ենք դառնում է կլեյուշի, սա դիզայնի խանութներում են վաճառում, ես փաթաթել եմ նախորոք արդեն, դուք էլ պետք է այսպես պատրաստեք, իսկ եթե չունեք այդ լենտից, կարող եք թելից, թելը չկտրել գործելուց հետո եւ թելը ինքը պրովուդի շուրջը շատ մոտ, այնպես եք փաթաթում, որ պրովուդը չերևա։ Այդպես էլ կարող եք անել եւ ծաղիկի ճյուղը եւ տերևները այդպես էլ կարող եք անել։ Հիմա գործում ենք փոքրիկ չափսը մեր թերթիկների դրա համար մենք արդեն այստեղ սխեմայում ունենք այս թիվը, որ սկսում ենք 14 շղթայով, նույն պրինցիպն է, ինչ այստեղ պետք է գործենք, պարզապես այստեղ գործելու մեջ թվերի փոփոխություն է տեղի ունեցել։ Հիմա գործենք սա, 14 շղթա ենք բարձրանում, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 10, 11, ավելի գործում արդեն երկրորդ հատի մեջ գործում ենք տարբեր անցքերի մեջ հիմա պետք է 3 հատ անթելսյուն գործենք 1 2 3 հատ անթելսյուն գործեցինք հիմա գործում ենք 1 հատ թելիկով կիսասյուն հիմա գործում ենք 4 հատ 1 թելիկով սյուն
1 տարբեր անցքերի մեջ։ Երկու, 3, 4 4 հատ գործելուց հետո 2 հատ թելիկով կիսասյուն ենք գործում 1 2 Հիմա գործում ենք 3 հատ անթելսյուն 1 2 3 Մենք այստեղ նորից նույն կետի մեջ պտույտ ունենք կատարելու 3 հատ գործեցինք, դեռ 2 հատ նույն կետի մեջ պետք է գործենք 1 2 Հիմա պտտվում ենք մյուս կողմ նախորդ թերթիկի նման Այստեղ էլ մենք պտտվում ենք, պետք է գործենք, արդեն պտտվեցինք, մենք դեռ ունենք 2 հատ 2 հատ էլ կգործենք ու շարունակենք 1 2 2 հատը գործեցինք, հիմա գործում ենք 2 հատ թելիկով կիսասյուն ավելորդ թելը ես պահում եմ միշտ աշխատեք դուք էլ պահեք, որ վերջում չչարչարվեք գաղտնիացնել ետևի մասից եթե արդեն չեք կարողանում պահել, կարող ենք շատ զգուշությամբ կտրել ետևի մասից, որ մեր աշխատանքը չվնասենք 4 հատ 1 թելիկով սյուն ենք գործում 1 2 3 4 1 հատ թելիկով կիսասյուն 3 հատ անթելսյուն 1 3 Հիմա միացնող սյուն ենք տալիս այս գագաթին, այստեղ և տեղադրում ենք մեր պրոուդը այսպես դնում եմ, տակից հանում եմ թելը և 1 հատ շղթա եմ գործում, շղթայի մեջ եմ մնում մեր պրոուդը Հիմա բոլոր անցքերի մեջ տեսեք ես պրոուդի տակի մասից եմ հանում հելունես թելը վերցնում եմ դուրս եմ հանում և վերևից գործում եմ անթելսյուն պրոուդը մնում է իմ աշխատանքի մեջտեղում այսպես գործում ենք հասնում ենք գագաթին և միանում ենք ինձ Ես հասա գագաթին, հիմա գործում եմ գագաթի աշխատանքը 1 անթելսյուն, 2 շղթա, 1 անթելսյուն գագաթը պատրաստ է Հիմա պտտվում ենք և նույն գործողությունը կատարում ենք մյուս կողմից Միջև վերջ գործեք և միացեք ինձ Ես հասա միջև վերջ, հիմա միացնող սյուն կտամ Թելս կկպեմ Փակեմ աշխատանքս Հիմա ուղղեմ թերթիկս այսպես հստակ, պրոուդս կկտրեմ Հիմա այսպես ուղղում եմ պրոուդս, որպեսզի խճճված չլինի պտտեցնում եմ, թելս մտցնում եմ, նորից եմ պտտեցնում
Թելս մի քիչ ամրանում է, այս թելը մնալու է մեր ծաղկե փնջի մեջ, կարող ենք կտրել, կարող ենք այսպես թողնել, մեզ չի խանգարում։ Այս նույն դետալից նորից գործում ենք քանակ, ես ունեմ արդեն գործած, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հատել ունեմ այս չափից և այս նույն չափից ունեմ նաև տերևներ գործած, արդեն նախապես գործել եմ, պատրաստել եմ, որպեսզի արագ առաջ գնանք։ Դուք գործում եք այս բոլորը և միանալու եք մեզ, որ շարունակենք մնացածը։ Հիմա մենք ծաղիկը կհավաքենք, ծաղիկի կենտրոնի համար մեզ անհրաժեշտ է այսպիսի ձևավորման առինջներ, չգիտեմ ով որից կգտնի, ես բոլոր տեսակներից ունեմ, կուզենք սրանից կտեղադրենք ծաղկե փնջի կենտրոնում, սրանից, թեկուզ սրանցից, ես տարբեր գույներ ունեմ, հիմա կընտրեմ որից եմ ուզում և կշարունակենք մեր աշխատանքը։ Ահա ես ընտրեցի այս տեսակը, հավասարաչափ դասավորել եմ, հիմա կենտրոնը կգտնեմ, այսպես կծալեմ, ես պետք է պրովուդ դնեմ հիմա ու այնպես պտտեմ, որ սա հետո տեղադրելու եմ ծաղիկիս կենտրոնում, որ ամուր լինի, չքանդվի, կարող եմ պրովուդից բարձրացնել վերևի մասում մի փոքրիկ այսպես պտտեցնել, նորից իջեցնեմ ներքև, այս փունջը, մեր պատրաստի փունջը, ես կտեղադրեմ ծաղիկի կենտրոնում։ Ծաղիկը առաջինը հավաքելու ենք փոքրիկ չափսի թերթիկները, այսպես դասավորում ենք, վերջում մենք կձևավորենք ծայրերը, ինչպես կցանկանանք, հիմա այսպես ձեռքի մեջ հավասար շարժում եմ, սա մեր փոքրիկ թերթիկների չափն է, մենք հետո իրենց այսպես բաժանելու ենք, կարևորը հիմքը հիմա ուղղենք, այս լենտով ես կֆիքսեմ այս չափսը, հետո շուրջը կհավաքեմ մեծ չափսերը։ Այստեղ որտեղ բաց թողում ունենք, պարտադիր նայել, որ անթերի լինի մեր աշխատանքը։ Մենք դեռ բաժակատերևիկ ունենք գործելու, դա վերջում կգործենք, այս տեսքում ունի առաջի թերթիկը, մենք հետո իրենց այսպես ետ կպտտենք, գեղեցիկ, դասավորվածությունը կարող ենք փոխել, դա մեր ձեռքերում է, ինչպես կուզենք կդասավորենք, որը չենք հավանում ներքևից կարող ենք ձգել, հիմա դասավորում ենք մեր թերթիկները նայում ենք, որ դասավորվածությունը լինի երկու հատի մեջտեղում, այսպես, մեզ մոտ շատ է, կարող ենք խիտ դասավորել, ավելի գեղեցիկ է լինում խիտը, այս տեսքն ենք հետո ունենալու։ Եթե դժվարանում եք ափի մեջ այսքանը պահել, կարող եք ընթացքում լենտ փաթաթել, որ ինքը ֆիքսվի, այսպես, կարող եք մեկ տերև տեղադրել և լենտը պտտել շուրջը, եթե հեռանում են, կարող ենք հանգիստ մոտեցնել, ոչ մի դժվարություն չկա, ահա, այսպես շարժում ենք, որպեսզի մոտենա,
Այս լենտը պատռվում է, շատ չենք կարող ձգել, այնքան որ շուրջը պտտվենք մի փոքրիկ։ Եթե ուզում եք թերթիկները ավելի շատ լինի, կարող ենք ավելի շատ գործել, դա մեր ձեռքում է, ինչքան առատ ուզենք լինի, այդքան շատ ենք գործում թերթիկներ, եւ ասեմ, որ թելը ինչքան բարակ ու հաստ է, ծաղիկների չափսերն էլ են տարբեր դուրս գալիս։ Դասավորել այսպես, այդտեղ թողարկեմ, մյուսը տեղադրեմ այդտեղ։ Ահա, այսպես դասավորելուց հետո մենք ցանկության դեպքում կարող ենք երրորդ չափս էլ գործեինք, մի քիչ ավելի միջին չափ կլինի, բայց դա ձեր ցանկությամբ կարող եք սխեմայի փոփոխություն կատարել եւ մի փոքրիկ միջին չափ էլ ստեղծել, բայց ես կընտրեմ այս չափսը։ Հիմա մեր փոքրիկ պտույտով կիջնեմ ներքև, հետո կգործեմ ծաղիկի բաժակա տերևիկը։ Ես հավաքում եմ ծաղիկը։ Այս պտտվում եմ մինչև ներքև, որպեսզի մեր բրոուզների հետ աշխատել լինի հետո, կարողանանք բաժակատերևիկը մտցնել մինչև ծաղիկի վերևի հատված, որտեղ որ բրոուզները այդպես ցրված են լինում, չես կարողանում աշխատել։ Վերջ, ճյուղը պատրաստ է մեր։ Հիմա կգործենք բաժակատերևիկը։ Բաժակատերևիկը գործում ենք, ուրեմն սահուն շղթայինք փաթաթում, գործում ենք սահուն շղթայի մեջ 12 թելիկով սյուն։ Սկզբից բարձրանում ենք 3 շղթաներ, թելիկովսյան համար 3 շղթա ենք բարձրանում, այսպես հանում ենք դուրս, պահում ենք, որ չքանդվի, հաշվելով գործում ենք 12 հատ թելիկով սյուն, 2, 3, 4, 5, 6, 7, 12 Այս կենտրոնի թելը միշտ ուշադիր եք լինում, որ չմնա մեջը, միշտ քաշմիկ առաջ գործելու ժամանակ։ Ուրեմն մենք շատ ուժեղ չենք ձգում կենտրոնը, որովհետև մենք հետո սա պետք է այսպես մտցնենք ներս, միջև այս վերև պետք է բարձրանանք մեր բաժակատերևիկը։ Դրա համար մենք շատ չենք ձգում, որովհետև հետո պետք է ֆիքսենք այստեղ։ Հիմա դուրս եմ հանում եւ այս չափով պետք է թողնեմ։ Հիմա մեր աշխատանքը տարածում եմ, որ կարողանամ միացնողություն տամ, մոտենամ ես ծայրին։ Միացնողություն տվեցի։ Հիմա երկրորդ շարքը գործում եմ, 3 շղթա եմ բարձրանում, նույն կետի մեջ, ոնց միացնողություն ենք, նորից մտնում եմ այդտեղ, նույն անցքի մեջ երկրորդ եմ գործում, ամբողջ շարքը պետք է գործեմ ավելացումներ, բոլոր անցքերի մեջ գործում եմ ամեն անցքի մեջ 2 հատ թելիկով սյուն, այսպես, բոլորի մեջ գործում եք 2 հատ, որ առաջ շարքում 12 թելիկով սյուն ունենք, երկրորդ շարքում արդեն պետք է լինի 24 հատ թելիկով սյուն գործեք և վերադարձեք։ Երկրորդ շարքը ավարտեցի, հիմա միացնող սյուն եմ տալիս,
Ահա, ներքևի հատվածը վերջացրեցի։ Հիմա մենք գործում ենք բաժակատերևիկների ճյուղերը։ Ծաղիկներին տեսել եք, որ ունեցել են այսպիսի ճյուղիկներ։ Հիմա մենք սկսենք դա գործել։ Այստեղից բարձրանում ենք 8 հատ, ավելի ճիշտ 7 հատ շղթա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 հատ շղթա բարձրացանք, երկրորդի մեջից գործում ենք միացնող սյուն, մյուսը անթել սյուն, հաջորդը թելիկով կիսասյուն, մնացածը 3 հատ գործում ենք թելիկով սյուն, 2 դուրս հանելով, 1, 2, 3, ավարտելուց հետո նայում ենք այստեղից, առաջի հատը բաց ենք թողնում, հաջորդի մեջ գործում ենք միացնող սյուն, դուրս եմ հանում ու մի անգամից դուրս հանում, այսպիսի կետիկներ եմ ստանալու, նորից այս կետից բարձրանում եմ 7 հատ շղթա, 1, 2, 3, 4, 5, 7, 7 հատ բարձրացանք, երկրորդ կետի մեջից, միացնող սյուն եմ տալիս, միացնող սյան իմաստը, որ ծայրը սուր ստացվի, հետո անթել սյուն, թելիկով կիսասյուն, աստիճանաբար բարձրացնում ենք աշխատանքի լայնությունը, 3 հատ թելիկով սյուն, ցածրից մինչև բարձր գնում է այսպես, 1, 2, 3, նորից բաց եմ թողնում 1 հատ, հաջորդի մեջից միացնող սյուն, այսպես մինչև վերջ գործելու ենք, այս կետից նորից բարձրանում եմ 7 շղթա, 3, 4, 5, 6, 7, երկրորդի մեջ գործում եմ միացնող սյուն, հաջորդը անթել սյուն, թելիկով կիսասյուն, թելիկով սյուն 3 հատ, 1, 2, 3, 1 հատ բաց եմ թողնում, հաջորդի մեջ միացնող սյուն, հիմա այս աշխատանքը կտեղադրեմ ծաղիկի վրա և կտեսնենք ինչ տեսք է ունենալու, մենք հետո սիլիկոնով իրեն այսպես ամրացնելու ենք, որ այսպիսի տեսք ունենա, նորից բարձրանում ենք 7 շղթա, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և ինչպես այս բոլորն ենք գործել, նույնը մինչև վերջ գործում եք և միանում եք ինձ, ավարտելուց հետո հիմա ես միացնող սյուն կտամ այս վերջի հատի վրա և թելը կկտրեմ, խաբում եմ աշխատանքը և կարող եմ բերել այս մասում բաց թողնել իրեն, ինքը չխանգարում, կմնա հակառակ կողմում, հիմա ծաղիկի վրա եմ հագցնում այսպես, թելը ներսում թողնում, հիմա սիլիկոնի օգնությամբ ես կֆիքսեմ մեր բաժակատերևիկը, կֆիքսեմ, այսպես կտեղադրեմ, կետիկներով կամրացնեմ, այս թելը այնպես եմ անում, որ մնա մեջը և մեր չերևա ու չխանգարի, հիմա ֆիքսում ենք, հիմա այսպես մի փոքրիկ կետիկներ եմ դնում վրաները և սեղմում եմ, այսպես, որ գեղեցիկ լինի, թե չէ իրենք ետ են գլորվում,
նայում ենք ուղղությունները, որ գեղեցիկ ստացվի։ Վերջում այս փոքրիկ մազիկները կհավաքենք սիլիկոնների ետևից, որ մնում են, որ աշխատանքը գեղեցիկ լինի։ Եթե չենք կպցնում, իրենք այսպես գլորվում են ընթացքում, իսկ եթե կպցնում ենք, ահա այսպես մնում են կանգնած։ Քանի վայրկյան պահենք սառեն։ Մնացած ինչքան ետ կգլորվի, այդքան է կարող ենք թողնել։ Հիմա եթե մենք այս ծաղիկը հետագայում որպես ծաղկամանի մեջ դնելու ծաղիկ ենք պատրաստում, ասենք վազայի մեջ, ոչ թե մեր պատրաստած այս ծաղկամանի, եթե ոչ թե սրա մեջ ենք դնելու, եթե մենք տեղադրելու ենք այսպիսի վազայի մեջ, այդ դեպքում մենք ծաղիկների այս ճյուղին պետք է տերևներ փաթաթենք այս դիրքով, տարբեր հեռավորություններով պետք է այսպես տերևներ փաթաթենք, այսպես մինչև վերջ մեր այս կոճով պետք է փաթաթենք։ Ես երկու տարբերակներ կպատրաստեմ, նկարը կտեղադրեմ մեր էջում, դուք ընթացքում կտեսնեք, որ տարբերակն եք հավանում, եթե ծաղկամանի մեջ տեղադրելու ծաղիկներ եք հավանում, կարող եք փունջ հավաքել, մի հատ չգործեր, մեկ փունջ, 3 փունջ, ես այս մեկով ձեզ կցուցադրեմ, դուք հետո կընտրեք ինչ ձև եք ցանկանում, իսկ եթե տեղադրելու ենք այսպիսի ծաղկամանի մեջ, այս երկու տարբերակներն էլ ես կպատրաստեմ, դուք կտեսնեք։ Մենք հիմա ծաղկամանի մեջ կհավաքենք մեր ծաղիկները, կենտրոնում կտեղադրենք, ահա այսպես մի հատ օգնեմ, որպեսզի մեր ծաղիկը հեշտ մտնի, փորձում ենք, եթե չի մտնում, նորից ենք անցքը մեծացնում այս կենտրոնի, որտեղ մեր ծաղիկի ճյուղը լայն էր չափը, մենք այս խոտը գործելուց պետք է սա հաշվի առնեինք, որ լայն բերանով է լինելու մեր աշխատանքը։ Քիչ դժվար, բայց մտավ մեր աշխատանքը։ Մենք հետո կարող ենք սուպեր կլե կաթեցնել, որպեսզի մեր աշխատանքը ամուր ֆիքսվի։ Սուպեր կլեն հիմքին կաթեցնում ենք այնպես, որ մեր հողը նորից չկեղտոտվի, այստեղ կաթեցնում ենք, ինքը ավելի ամուր է ծաղիկը մնում և ընթացքում չի դեֆորմանում և դուրս չի գալիս,
թե չկարողը մի փոքրիկ թեքվի եւ ծաղիկներն ու տերևները մեջից դուրս թափվեն։ Այս նույն տեմպով հիմա մենք շուրջը տերևներ կտեղադրենք։ Տերևները նորից հավաքելու ենք, որը երկար է, մենք կարող ենք շատ արագ կարճացնել եւ այսպես ընտրում ենք մի կետ, որտեղ մեր պողոտը խոտից չի բռնի եւ ահա այս տեսքով տեղադրում ենք։ Հեռավորությունը, չափերը եւ այս ամեն ձևավորումը ընտրում ենք մենք, ինչ հեռավորության վրա տերևներ տեղադրենք։ Վերջում, եթե տեսնում ենք դատարկ հատված ունենք, կարող ենք էլի տերև ավելացնել։ Ահա այսպես դասավորեցի մեր թերթիկ տերևները, ծաղիկը։ Վերջում նկարը կտեղադրեմ ինչպիսի տեսք ունի արտաքինից։ Ահա, եւ հիմքին կարող ենք կաթեցնել սուպեր կլե եւ վերջ։ Այսքանով ավարտեցինք մեր ծաղիկը, ստեսություն, մինչ նոր հանդիպում։